Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ես Արտուր Ֆարմանյանն եմ, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցության ղեկավարը։ Սիրելի բարեկամներ, սիրելի ընկերներ, այսօր շատ բարդ թեմայի շուրջ եմ խոսալու եմ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին, Ալեն Սիմոնյանի մասին եւ մյուս ԿՊԱ-ականների մասին եւ ոչ միայն։ Ուրեմն սկսենք, խնդրեմ տեսեք այս տեսահոլովակը։ Գիտեիր, որ Արցախի հերթը կարող էր ունենալ բոլորովին այլ ճակատագիր։ 2019-ին ԱՄՆ-ն, Ռուսաստանն ու Ֆրանսիան առաջարկեցին խաղաղության պլան, ըստ դրա Արցախի հարակից 5 շրջանները վերադարձվում էին, Արցախը ստանում էր միջանկյալ կարգավիճակ, տեղակայվում էին միջազգային խաղաղապահներ, իսկ վերջնական կարգավիճակը թողնվում էր հետագա բանակցություններին։ Ադրբեջանը, լինելով ավելի ուժեղ, հազիվ թե համաձայնվեր Արցախի անկախությանը, բայց այս տարբերակով Արցախը կարող էր մնալ ինքնավար ու հայկական։ Ցավոք, այս պլանը չիրագործվեց։ 2019-ին Նիկոլ Փաշինյանը մերժեց բանակցությունները, Ադրբեջանին հնարավորություն տալով ներկայացնել ուժի կիրառումը որպես միակ լուծում, քանի որ Հայաստանը հրաժարվում էր բանակցություններից։ Ու հիմա հարցը պարզ է. ինչն է մեզ ստիպում հավատալ, որ այսքան ճակատագրական հարցում սխալված գործիչները հանկարծ սկսելու են ճիշտ քաղաքականություն վարել։ Լուծումը մեկն է՝ վերադառնալ իրատես քաղաքականության սկզբունքներին եւ հրաժարվել աշխարհաքաղաքական կողմնորոշումներից, ինչը առաջարկում է Հայ ազգային կոնգրեսը։ Լևոն Տեր-Պետրոսյանի կուսակցությունն է իբր ընդդիմադիր։ Նույն խաղն է խաղում, ինչ որ խաղացել է այս 36 տարվա ընթացքում։ 1988 թվականին ոնց որ սկսեցին ՀՇ-ից քանդել մեր պետությունը, այսօր միտոմ ընդդիմադիր են, ասում են, որ հնարավոր էր փրկել Արցախը այս ձևով, այն ձևով։ Սիրելի բարեկամներ, ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ այս ամբողջ չարիքի բարեգլուխը դա Լևոն Տեր-Պետրոսյանն է եւ չեմ հրաժարվում իմ բառերից։ Հիմա տեսնենք մի քանի տեսահոլովակ, այնուհետև մեկնաբանեք դուք, կմեկնաբանեմ ես, խնդրեմ։ Հայաստանում այս դավադրությունը խափանվեց երկու մարդու շնորհիվ։ Եվ նրանք մեր մեծագույն պատիվը պետք է մատուցենք այդ երկու մարդուն։ Դա Կարեն Դեմիրճյանն էր եւ Վազգեն Սարգսյանը։ Որոնք անվտանգության խորհրդի նիստում խափանեցին այս ծրագիրը եւ դրա համար դրա գինը նրանց кյանքն էր, որ вычарեցին. Перед студентами выступал и говорил о том, что мы в 2 раза увеличили мощь нашей армии, разобьем Азербайджан пухих Плохая разведка. Он холостяк перед студентками выпендривал. Ուրեմն տեսեք, սիրելի բարեկամներ, Լևոն Տեր-Պետրոսյանը խոսում է ամեն ինչից։ Խոսում է Արցախից, մեծարում է մեր մեծն հայ Կարեն Սերոպիչ Դեմիրճյանին, սպարապետ Վազգեն Սարգսյանին։ Իսկ հիմա ուշադրություն։ Հիմա տեսնենք այս տեսահոլովակը, խնդրեմ։ Վազգեն Սարգսյանը 2 ամիս շփվել է Տեր-Պետրոսյանի հետ իմ միջոցով, որովհետև ինքը խնդրեց, ասաց, ես չեմ կարող ես փոխանցել իրեն, ասաց, բայց դու ինչի չես զանգում իրան։ Ինքը ասաց, բանա, ես ուղղակի չեմ ուզում ինչ-որ մի հատ կոշտ բան ասեմ, որից հետո մեր հարաբերությունները անդառնալիորեն փչանան, դրա համար խնդրում եմ, որ դու միջնորդել ես, ու ես 2 ամիս այդ միջնորդական գործունեությունը տանում էի։ Ու հետո եկանք մի շրջանի, երբ որ ինքը եկավ այնուամենայնիվ հանդիպեց Տեր-Պետրոսյանի հետ, մի 4 ժամ նստեց, իր հետ խոսած, հետո լուսավորված դուրս եկավ իր կաբինետից ու ասաց, բանա, չէ, նախագահը ճիշտ է, այս հարցում մենք պիտի գնանք զիջումների, փոխզիջումների։ Եվ մի շաբաթ սրկվել էին, ոչ Ռոբերտ Քոչարյանից են կար, ոչ Սերժ Սարգսյանից եւ այլն, ոչ ոք, ամեն ինչ արդեն կարգավորվել էր։ Բայց հետո ինքը նորից փոխվեց։ Ես ինչ եմ պատմում, ես ուզում եմ թեզը բացատրեմ։ Վազգեն Սարգսյանի դիրքից կախված էր ինչ ճանապարհով մենք կգնայինք։ Եթե Վազգեն Սարգսյանը կոպիտ ասած մնում էր հավատարիմ Տեր-Պետրոսյանի դիրքորոշմանը, ամեն ինչ ավարտվում էր։ Չեք տեսնում, իշքան տարաձայնություններ կան այստեղ։ Այսինքն այդ իրանց մեջի ուտոցին գնացել է դեռ այն թվականներից։ Եվ այսօր ուզում եք բացահայտեք հոկտեմբերի 27-ը, սիրելի բարեկամներ, ուրեմն քաշում եք այդ կծիքի թելից այստեղից։ Եվ դուք ստանում եք այն, ինչը դուք ստանում եք։ Լրիվ պարզ է,
բոլոր փաստերը դրած են մակերեսի վրա, իսկ ինչն է ամենադժվար գտնելը, այն ինչ որ մակերեսի վրա է։ Հիմա հարց Լևոն Տեր-Պետրոսյանին։ Լևոն Տեր-Պետրոսյան, խնդրեմ մի հատ պատասխանեք, այս դուք եք ասում։ Մի տվեք, տղայեք մի տվեք, բան չունեմ ասելու։ Բայց այս ազգը մեղք է։ Մեղք է, ինչ եք տալու մեր ժողովրդին դրա դիմաց։ Կարող ես տարածքը չտալ, մեր ժողովրդին տալու ես արյուն, իր որդիների մահը, տալու ես չքավորություն, թշվառություն, պանդխտություն, վերջանալու է այս երկիրը։ Եթե դուք ձեր գաղափարով մտածում եք, որ այս ազգի մեջ չկա տղա ձեր ասած, ապա ինչու 1988 թվականին քանդեցիք այս երկիրը։ Մինչև այսօր ինչ եք խմում է ժողովրդի արունը, Լևոն Տեր-Պետրոսյան։ Տասնյակ հազարավոր զոհերը, տասնյակ հազարավոր մեր հաշվանդամ տղաները։ Դուք գիտեք դուք ինչ եք արել, դուք հայ ազգի դեմ մեղք չեք գործել։ Դուք հանցագործություն բոլորը 4 տեր, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, դու, Սերժ Սարգսյան, դու, Նիկոլ Փաշինյան, դուք մարդկության դեմ եք հանցագործել։ Քանի որ այդ երեխաների մեջ, այդ տղաների մեջ կծանվեին Վիկտոր Համբարձումյաններ, Եղիշե Չարենցներ, Հովհաննես Շիրազներ, Պարուր Սևակներ, Վիկտոր Համբարձումյաններ, Մոնթե Մելքոնյաններ, Մխիթար Սպարապետներ, Դավիթ Բեկեր, եւ այլն, եւ այլն, եւ այլն, Շարլ Ազնավուրներ, Արտյոմ Միքոյաններ, որ այսօր աշխարհով թնդում է Արտյոմ Միքոյանի միգերը, այդ ձևի տղաներ եք դուք վարի տվել։ Իսկ ում եք բերե, տեղը ինչ եք անում։ Կամ Լևոն Տեր-Պետրոսյան, այդ որ ասում եք պանտույցա, ով է պանտավացա լինում։ Գեյդար Ալիևը ասում է մեր հետախուզությունը տվյալներ ունի, որ ձեր բանակը թույլ է, Վազգեն Սարգսյան Սպարապետ ասում է ձեր հետախուզությունը սխալ է ինֆորմացված։ Դուք ասում եք անի պանտույց, ով է պանտավացա լինում։ Կամ սիրելի հայրենակիցներ, այս փող զիջումը դուք պատկերացնում եք որ թվից է եկել։ Եկել է դեռ 90-ական թվականներից։ Եվ ինչ հասակ փողզիջումների, դուք փողզիջումների չհասակ, դուք հանձնեցիք ոչ միայն Արցախը, դուք հանձնեցիք Հայաստանի Հանրապետությունը։ Մտածեք, Լևոն Տեր-Պետրոսյան, դուք պատասխան եք տալու Աստծու առաջ, հայ ազգի առաջ, մարդկության առաջ, քանի որ այս ամեն ինչի հեղինակը դուք եք։ Սիրելի բարեկամներ, երկրորդ թեման, ինչի մասին որ ուզում եմ խոսայի, թուրքերը, ադրբեջանցիները Հայաստանում։ Մինչև ԿՊԱ-ական իշխանությունները Նիկոլ Փաշինյանը խոսում է խաղաղությունից, մեր գերիներից, ինչը որ նա ասում էր, հիմա տեսեք ինչ է ասում Իլհամ Ալիևը իրականում։ Եվ կարծում եմ ընդհանրապես, որ որևէ մեկը չի կարող ուրեմն հավակնել երրորդ անգամ երկրի ղեկավարի պաշտոնին։ A few moments later. Ես այդպիսի բան եմ ասել։ Այո, որտեղ եմ ասել։ Մի ժամանակ գիտեք, մի ժամանակ կար, որ ես 100% ճշգրտությամբ իմ արած բոլոր հայտարարությունները հիշում էի, բայց հետո մեկ-երկու դեպք եղավ, պարզվեց, որ այդքան լավ չի։ Դրա համար վստահ չեմ։ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի կողմից այդ Հայաստանի աշխարհ համարող հողը հանձնել Ադրբեջանին, որի համար մենք արյան փոչարենք։ Որովհետև Հայաստանը Արցախ ապագա ունի։ Եթե կա մարդ, որը մտածում է, որ Հայաստանը ու Արցախը ապագա չունի, հաջողություն բոլոր այդ մարդկանց։ Մեր կայացված որոշումներ չէ, Արցախը, Ղարաբաղը երբևիցե Հայաստանի կողմից չի ճանաչվել որպես անկախ պետություն, որևիցե իշխանության ժամանակ եւ Հայաստանի Հանրապետությունը որևիցե իր հարևանի նկատմամբ տարածքային պահանջ չունի։ Այո, այդ տղաները Բաքվի բանտերում նրանք պայքարում են Հայաստանի անկախության համար, Հայաստանի ինքնիշխանության համար, եւ այո, նրանք մեզ կներեն մի ամիս, երկու ամիս ավել գերության մեջ մնալու համար։
Ես այդ գերիներին համարում եմ, որ արդեն իրար չկա։ Գիտեք այդ գերիները այդ մարդիկ են, որոնք զենքը դրել եւ փախել եւ մոլորվել։ Ես սա բարձր չեմ կարող ասել, դասալիքություն եմ ասել, իրանք զենքը դրել եւ փախել են, հայտնվել են գերության մեջ։ I think so, because signing of Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը France 24 հեռուստաալիքին տված հարցազրույցում ըստ էության բացառել է Բաքվում պահվող Արցախի նախկին ղեկավարության ազատ արձակումը։ Նա հաստատել է, որ Ադրբեջան կատարած այցի ընթացքում ԱՄՆ փոխնախագահ JD Vance-ը բարձրացրել է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարների հարցը, ինչին ի պատասխան ինքը ներկայացրել է Բաքվի պաշտոնական դիրքորոշումը։ Ալիևը նշել է, որ արցախցի պաշտոնյաները ձերբակալվել են ռազմական գործողության արդյունքում եւ կանգնել արդարության առջև, նրանց անվանելով ապօրինի անջատողական ռեժիմի առաջնորդներ եւ ռազմական հանցագործությունների գաղափարախոսներ։ Մերժելով ներում շնորհելու կամ որևէ մարդասիրական ժեստ անելու հնարավորությունը, նա կատարվածը համեմատել է Նյունբերգյան դատավարության հետ, պնդելով, թե Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարության հանցագործություններն ավելի վատն են եղել, քան նացիստների արածը երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Ալիևը խոսելով դատավարության մասին, թաքցնելով իրականությունը, նշել է, որ նիստերը եղել են բացարձակ թափանցիկ եւ մեղադրյալները ապահոված են եղել փաստաբաններով, իսկ նրանց մեղքը իբրև ապացուցվել է բազմաթիվ վկայություններով։ Անդրադառնալով Արցախը լքած հայերի վերադարձի իրավունքին, Ալիևը շեշտել է փոխադարձության սկզբունքը։ Նա հայտարարել է, որ վերադարձի հարցը կդիտարկվի միայն այն դեպքում, եթե նույնպիսի հնարավորություն տրվի 100,000-ավոր ադրբեջանցիներին, որոնք ըստ նրա արտաքսվել են մեջբերում այսօրվա Հայաստանի տարածքից։ Հայաստանի ղեկավարությունը եւ ժողովուրդը պիտի իրենց գլուխը մտցնեն, որ մենք հասել ենք մեր ուզածին, հասնում ենք եւ հասնելու ենք։ Լավ կլինի, որ այդ հարցը լուծվի բանակցություններով։ Ես ասել էի ամսաթիվ ասեք, երբ կազատեք հողերը եւ մենք կանք կառնենք։ Այսօր ասում եմ նույնը, ամսաթիվ ասեք, թե երբ կբացեք Զանգեզուրի միջանցքը եւ ոչ մի խնդիր չի լինի։ Եթե ռևանշիզմի ինչ որ նշաններ լինեն, տեղում հարցերը կլուծեն։ Տեսակ Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան, տեսակ ինչ ասում, այդ ձեր փողզիչումների ծրագրի հետևանքն է այս ամենը։ Տեսակ ինչ ստորացած ձևով է խոսում նա մեզ հետ, որ խելոք չմնան, բոբոձաձան կգա եւ կանի այն ինչը պետք է անի։ Ուր է ձեր խաղաղությունը։ Ադրբեջանցիները ավտոմեքենայով հանգիստ շրջում են Երևանով, Հանրապետության հրապարակում զբոսնում։ Մեկի ելույթը մյուսը տեսագրում է ու ամբողջ տեսանյութը տարածվում է համացանցում։ Ադրբեջանցին Հայաստանը ներկայացնում է որպես պատմական ադրբեջանական հող եւ կոչ է անում ադրբեջանցիներին այցելել իրենց հայրենիք, նշելով, որ այստեղ շատ հանգիստ է եւ խաղաղ։ Նույն ադրբեջանցին հանգիստ ու անխոչնդոտ հասնում է Գյումրի, հետո Ամասիայի գյուղեր, նորից շրջում Հայաստանի ինքնիշխան տարածքով, ադրբեջաներեն խոսում, իսկ մյուսը այդ ամենը տեսագրում է։ Տեսանյութը դարձյալ տարածում են համացանցում։ Մարդիկ արդարացիորեն հարցնում են. ադրբեջանցի ներկայացող ու ադրբեջաներեն խոսող այս մարդը ինչպես է հասել Հայաստան։ Եթե անգամ այլ երկրի քաղաքացի է, այլ երկրի անձնագիր ունի, մեր երկրում, մեր քթի տակ, Հայաստանը ադրբեջանական պատմական հող ու հայրենիք հայտարարելու համար չպետք է գրավեր Հայաստանի իրավապահների, ԱԱՑ-ի ուշադրությունը։ Այդ կառույցներից պարզաբանումներ չպետք է լինեին։ Дома скажешь старшим, что Мирали Юнус обязательно не знает, пожили не знают. Наши водители, все знакомые, друзья, после приходили, они не маленькие. Что сказать? Хорошего дня. Կամ այս թուրքերը, որ այդ ադրբեջանցիները սենց ման են գալի, հարց ներքին գործերի նախարարությանը եւ ԱԱՑ-ին, այս ի՞նչ է կատարում այս երկրում։ Ինչ է կատարվում այս երկրում, ես ձեզ եմ հարցնում, պարոնայք սպաներ, եթե դուք սպա կոչվելու իրավունք ունեք, ինչ է կատարվում։ Կարակ այդ ձևի գնաք Բաքվում, Ադրբեջանի մի գյուղում այդպես մանգակ։ Վզերդ կկդրեն, լավագույն դեպքում։ Իսկ վատագույն դեպքում ասեմ ինչ կանեն։ Տակ պայարնիկը հետանցքներումդ կգտնեն կանավի մեջ։ Այն ինչ կանի թուրքը։ Խաղաղության են նետվում, լսրած նայեք։
ժողովրդին է դրանով վախեցնում են, տեսեք, Ադրբեջանը պատերազմ կսկսի։ Իմիջիայլոց շարունակություն այդ թեմայի, խնդրեմ տեսեք այս տեսահոլովակը, որը որ ասել է Ալեն Սիմոնյանը։ Անընդհատ իրար շնորհավորեք։ Տեսեք փողոցում իրար շնորհավորեք։ Դուք հասկանում եք մենք ինչից ենք բրծել։ Դուք հասկանում եք մենք ինչից ենք բրծել։ Հայաստանի Հանրապետությունը տասնամյակների, հարյուրամյակների համար իր գոյությունը ապահովել է։ Շնորհավորեք իրար, լուրջ եմ ասում, սա պաթոսային ինչ որ մեծ խոսքեր չի։ Բրծավ, պատերազմը ավարտվել է։ Էլ երեխեքը չեն զոհվելու։ Երեք նայում եմ, տեսնեմ բանա ունչա։ Չակերտավոր խաղաղության տարիներին ամեն տարի տասնյակով մարդ երեխա է զոհվել։ Նկատի չունեմ բանակում տարբեր քրեական ենթամշակույթների խնդիրների պատճառով։ Հակառակորդի կրակոցից տասնյակներով 100 քանի մարդ է ընդամենը մի 10 տարվա ընթացքում, հենց տարին 15-20 հոգ երեխա մեռնելը միջին նորմա է եղել։ Ժողովուրդ ավարտվել է, չի մեռնելու էլ մեր երեխան։ Հանգիստ մարդիկ չեն փախնելու Հայաստանից, որ իրենց երեխան բանակ չգնա։ Չեն տանելու կաշառք տան, որ իրենց երեխան բանակ չգնա։ Որտեվ կրակեն մեռնի։ Բրծել է։ Սիրելի բարեկամներ, հիմա տեսեք ինչ են մտածում ծնողները, եւ ես իրենց հետ համամիտ եմ։ То это лрптырен, это Ալեն Կոչեցյալը, то դու ով ես вообще, то դու ով ես։ Այսքան երեխա, որ իրանց կյանքը դրել են Արցախի համար, 100,000-ավոր բլոկադայում ցեղասպանության դեմ կանգնած մարդկանց համար, դու ով ես ընդհանրապես, որ կանգնես ասես կռվեիք միջև վերջ։ Լուրջ ես ասում։ Դու չէ բանակից տեղեկություն ունես, ոնց որ ես էլ հենց գրել եմ։ Դու ինչ գիտես բանակը ինչ է, բլոկադան ինչ է, կիսասոված զինվորը ինչ է, դու ինչ գիտես, պատերազմը ինչ է, ընդհանրապես կռիվ, բանակ, չգիտեմ, պատերազմ հասկացողությունը դա ձեր համար է։ Դուք դες բաներ ընդհանրապես գիտեք։ Չէ, ես խիստ կասկածում եմ։ Բայց քանը, ասեք միջև այս մեր վրադից միջև այստեղից էլ դաշը միջև վերջ։ Այս երեխեքը բա ինչի համար հենց այնց են, հա, իրանց, հա, գլուխները դրեստ է։ Պրոստա տակ։ Այ դու լրփի տղա, որոնիկի վաստակ ես կներեք ինձ իհարկե։ Չգիտեմ, զայրույթից տեղ չունեն, որ ասում է չեմ կարող բացատրեմ, то դուք ամեն մեկդ արժանանաք այս ճակատագրին, այս տառապանքին, ինչի համար որ ես ու իմ նման ծնողները տառապում են, բոլորին անխտիր է վերաբերվում, բոլորին։ Եթե դուք էտեք, իր պրովոկացիա են անում, էլի, որ հասես այնց գժվենք, առավոտը ճնշումս 190-էր, ազիվ իջացրել եմ դեղով մեղով, ու մի շնչի վրա տաքսիով հասել եմ, սա եկե ու նստել եմ, քարացեցի գոյի դեմը, հա, ու թքած ունեմ լուբոյի կարծիքի վրա, ով ուզում ա լինի, թո իմ հարազատս էլ դաժը մտածի, են Անդրանիկ Քոչարյանը, քոսոտ, քնձռոտ, որ ասում ա բտը նատուրալն է, որ ասում ա Եռաբլուրում էլ մի զորք կա, ուղղակի գետնի տակ է, աչքներս լույս էլի, եկեք մի լավ համեմատություններ արեք, գետնի տակ են։ Էսա մեր պետության վիճակը, իսկ մեր ժողովուրդը, էշի նման թո լռի, սուսարեք, 50 դրամի համար գնացեք պայքարեք, 50 դրամի համար գնացեք քաղաքապետարան սաղի վիզը կրծեք, գնացեք ավտոբուսների մեջ խիպիշներ արեք, բայց 120,000-ի համար 100 հոգի մարդ մեռնում եք դուրս գայիք, մեռնում եք, սատկում եք, ամեն մեկդ դուրս գայիք։ Ու այսօր, այսենց գյոզալ, սարի նման, այս քրծ խոխոցը մասին, հրատեսեք ինչեր են ասում, կռվեիք միջև վերջ, խեք դուրս, խաչա տիպա, կռվեիք միջև վերջ, դե կռվեիք, ստեղ են ասել, էլ ասելիք չկա, հաջողցս։ Ալեն Սիմոնյան, ինչը մարդ չի մեռնում, որտեղ մարդ չի մեռնում, ի տարբերություն ձեզ, մենք հասկանում ենք, որ սահմանում մարդ չի մեռնում, մարդը սահմանում զոհվում է, եւ զոհվում է գիտեք ինչի, ոչ թե այս բանի, տեսեք ժողովուրդ ջան, որ դուք ասում եք, Ալեն Սիմոնյան եւ ձեր վարչապետի տիկինը։ Հազարավոր զոհեր են ունեցել, բայց այդ մենք
դրանց կյանքը զոհաբերել ենք հանուն ոչինչի։ Այս զոհվում է հանուն հայրենիքի, հանուն ազգի, հանուն իրեն ծնողի, հանուն իրեն ապագայի։ Չնայած դուք ինչ գիտեք հայրենիքն ինչա, ազգը ինչա, մյուսը ինչա։ Ժողովուրդ ջան, իսկ հիմա տեսեք, ինք ասում է, ընդամենը մի 100 հատ, Ալեն Սիմոն ընդամեն չի։ Յուրաքանչյուր հայ այսօր դա մեծություն է, դա թանկարժեք մի հոգևորական ազնվորություն է, ոչ թե ընդամենը։ Պամիդոր եք ծախում, Ալեն Սիմոնյան, ընդամենը 100 կիլո։ Պահանջում եմ, Ալեն Սիմոնյան, այսուհետ խոսակ հարգալից իմ ազգի նկատմամբ։ Եվ ժողովուրդ ջան, ինքը ասում է, որ չեն զոհվում սահմանում, մեկից շնորհավոր եք։ Ալեն Սիմոնյան, ինչով շնորհավոր ենք։ Ամսի 18-ին, փետրվարի 2026 թվականին, Աչափնյակ թաղամասում այս կրակոցները։ 1 հոգի տեղում է զոհ է, մնացածի 10 ճակատագիրն էլ անհայտ է, կաբրեն թե չեն ապրի։ Մենք հրատապուղիղ եթերով այս պահին գտնվում ենք Աջափնյակ վարչական շրջանում, Աբելյան փողոցում, մոտ 1 ժամ առաջ այստեղ կրակոցներ են հնչել նախնական տեղեկություններով կա 10 վիրավոր, նաև հենց այդ նախնական տեղեկությունների համաձայն 1 հոգի զոհվել է։ Գագիկ Շամշյանն էր րոպեներ առաջ տեղեկատվություն հրապարակել, ըստ նրա ժամը 16-ի սահմաններում ներքին գործերի նախարարության ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում նույն վարչության Երևան քաղաքի քրեական վարչության եւ ներքին գործերի նախարարության ոստիկանության համայնքային ոստիկանության Մաշտոցի բաժնում տեղեկատվություն է ստացվել, որ Աբելյան փողոցի 9 հասցեում կրակոցներ են հնչել եւ կան վիրավորներ։ Նշեմ, որ տեղում պարզվել է ստացված օպերատիվ տեղեկության համաձայն, որ մի քանի կրակոցներ են հնչել, նշեմ նաև, որ տեղում ծառայությունը հսկել է ոստիկանության գեներալ-մայոր ներքին գործերի նախարարի տեղակալ ոստիկանապետ Կամո Ցուցուլյանը։ Մենք այս պահին, ինչպես տեսնում եք, տարածքը սահմանազատված է, քիչ առաջ էլ 24 նյուզի տեսախցիկը ֆիքսել էր կրակոցների հատված, այս մեքենան, որը կայանված է բակում, նրա մեքենայի վրա եւս կրակոցների հետքեր կային, բազմաթիվ կրակոցների հետքեր ասֆալտի վրա էին հենց նշմարվում, նշեմ Դուք քաղաքը, դուք հանրապետությունը վերածել եք Չիկագոյի։ Գիտեք ինչի համար, որտեղ դուք սերմանել եք մեր ազգի մեջ դառը այրունություն իրար հանդեպ։ Դուք սերմանել եք իրար հանդեպ թշնամանք, ատելություն եք սերմանել այս ազգի մեջ։ Մարդիկ մեր հայերը իրենց սեփական քաղաքում, մեր հայրենակիցները իրար սպանում են։ Եվ ոչ մի բան։ Նվազել է հանցագործությունը հանրապետությունում, օրական ԿՊԱ-ականները հանդես են գալի այս ելույթներով։ Բայց գիտեք ինչ է կարել դուք բոլորդ, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ չարաբաստիկ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Դուք բոլորդ լիկվիդացրել եք ազգի նվիրալներին։ Խնդրեմ, տեսնենք մի քանիսին մեր մեծատառով հայերին ինչ են ասում, խնդրեմ ժողովուրդ ջան։ Հարցեր եմ տվել, ասի ինչու Հայաստանը չունի ազգային իդեա, չունի, ասեք ինչն է հայ ազգային իդեա, առավոտը հելնում ենք, նոր իմանում ենք ինչ պետք է անենք,
Ես ասում եմ չունեք, բայց ես ձեր տեղը մտածել եմ, ինչն է նասիոնալ իդեա։ Ուզում եմ որ ձեզ զինեմ։ Ու բոլորը հերթով ինձ հարցնում են, ինչն է, ասում եմ ամենագլխավոր national ազգային իդեան ոնց հայերից հայ դարձնել։ Եթե բոլոր հայերից հայ դարձնենք, այդ ժամանակ մենք անհաղթ եւ կծաղկենք ոնց որ պետություն չկա, կաշառակերություն կա, մենք վտանգի մեջ ենք գեոստրատեգի, մենք տենց չեն կարող թողնենք, որ ամորակ ղեկավարությունն լինի կիսանգրագետ, կիսաաճված, այդքան որակ ազգին ղեկավարեն, պիտի աշխատեն իրենց վրա, որտեղ մենք վտանգի մեջ ենք, մեզ կարող է կուլ տան, մենք անհաղթ ենք, եւ առանց Ղարաբաղի Հայաստանը գոյություն կարող է չունենա, առանց Ղարաբաղի եւ Զանգեզուրի, Նժդեն մի անգամ փրկեց, Անդրանիկի հետ, մենք կարող ենք մոռանանք հայերի վաստակական ջարդերը մինչև գենոցիդ, հատկապես գենոցիդից հետո մինչև 23 չեմ կարող։ Ինչքան էլ քեզ ստիպես մոռանալ, դա մոռանալու բան չի։ Իմ մորապապը եւ մորատատը ոչնչացվել են, բնաջնջվել են մեր ամբողջ ցեղը թուրքերի կողմից։ Որս կողմից բոլորը բնաջնջվել են, իմ հայրը եւ մայրը որբեր են եղել։ Երկուսն էլ որ մազապուտ են եղել յատաղանց։ Դա գենետիկ կերպում նստած է իմ մեջ։ Երբեք չմոռանալով այդ կորուստները եւ չմոռանալով որ այդ կորուստներից բացի ես ունեմ կորուստ, որը այսօր նյութական կերպով գտնվում են դեռ մեր հողերը Թուրքիայում, մեր հողերը Ադրբեջան։ Սա չի կարող պատահի ինչքան էլ ինտերնացիոնալ իրենք ոչի ղեկավարը պատկանելով տվյալ ազգին չի կարող սա հաշվի չառնել եւ դրանով չափել։ Ինչ ես չեմ ուզում էլի մտնեմ այդ իրանց քաղաքական խաղերի մեջ ու ինձ պետք էլ չի դա, բայց ես կրկնում եմ, եթե կա որեցի մի իշխանություն, դա կլինի անցյալ, դա ներկա կամ ապագա կփորձի մի սանտիմետր հող տա, ինք ուրեմն թուրքի լրտես է, ինք ազգի դավաճանա, ու ինքը պատասխանա տալու ազգին դրա համար։ Նորից եմ կրկնում, այստեղ պարկած տղաների արունով է գծած այդ սահմանը։ Որից մեկը փորձի տրորի կամ այդ թափած այրուն այսօր հանձնի հակառակորդին ինք ազգի դավաճանա։ Այսօր մենք պատրաստ ենք, կանգնած ենք, բանակի կողքին ենք, ձեր կողքին ենք, ուրեմն Տեսակ, այս մարդիկ բոլորը չկան։ Եվ նման տասնյակ հազարավոր մարդիկ այսօր չկան։ Մեր ազգի սերուսկը, մեր ազգի մեծությունը չկան իրենք։ Սիրելի հայրենակիցներ եւ այդ բոլորի պատճառը գիտեք ով է։ Խնդրում եմ ձեզ, արթնացեք, մտածեք, վերլուծեք։ Այս սրանք են։ Նոյդրի կուոնչը կեսո։ Տեսակ ժողովուրդ ջան, հիշեք։ Սրանք մի մարդ են, ավելի ճիշտ մարդ անվանելը մի քիչ ամոթ է, սրանք մի վիշապ են։ Այսքանն է ուզում այսօր ասեի, սիրելի բարեկամներ, ուրեմն կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե հայկական սփյուռքը, կեցե ջավախքահայությունս, կեցե արցախահայությունս, կեցե մեր մեծ քուր եւ եղբայրները, տատիկ եւ պապիկները ձեր ցավը տանեն, ձեզ քաջ առողջություն են մաղթում, կեցե Մասիս լեռս, կեցե հայկական Արցախը, կեցե հայոց առաքելական Սուրբ եկեղեցին։ Պինդ եղեք, ամուր եղեք, Աստված բոլորիս պահապան, հույսով եմ կհանդիպենք։ Ստեսություն։